Դե, ուրեմն պայմանավորվեցինք։ Դու… Վաղը… Առավոտյան սկսում ենք։ Դու ունես աչքի տակ հարմար մարդ։ Իմ գործը հեշտ է, դու գիտես։ Ես էլ եմ գտել։ Չլարի լավա։ Ես ձեզ հազար անգամ ասել եմ, ինձ որակով ապրանք պետք չի։ Այս շենքը ես սարքում եմ ծախելու համար, մեջը չեմ ապրելու։ Ով որ ապրելու է, գնացեք իրանց առաջարկեք։ Բարև էլիտար շինարարության, ոչ էլիտար բանվոր դասակարգ։ Բարև։ Ո՞նց է հայ շինարարի հավաքական կերպարը։ Լավ եմ, շեֆ ջան։ Իսկ ես լավ չեմ։ Ձեր դեղին ինտելեկտի ձուրք կասկաներում երևի հարց առաջացավ։ Ինչի՞ է մեր լուսավոր շեֆը վատ։ Շտապելով պատասխանել ձեր հարցին, ասեմ, ինչի՞ եմ ես վատ, որովհետև ստեղ… Ստեղ պետք է հարկ լինել, որը ինչ-ինչ պատճառներով չկա, ովով, բայց ես, գիպսակարտոն սևակս, նման վերաբերմունքի արժանի չեմ, ու հիմա ես ձեզ հարցնում եմ… Շեֆ ջան, արմատուրա չունենք, քչություն անում… Ես չեմ հասկանում, ինչ են իմ սաղընկերները ես քաղաքում իրենց շենքերը սարքում առանց արմատուրա, իսկ ես պաչի մոտը պտի արմատուրա սարքեմ… Բայց ո՞նց կլինի առանց արմատուրա… Արա դու արդեն լեզվիդ ես տալի… Բա ո՞նց եղավ, որ մինչև ձեզ աշխատող բրիգադը ու տհարքերել է առանց արմատուրա… Ախարը տենց կպլի… Ով ասեց, որ կբլի։
շատ պինչ է։ Հա, բալումա։ Բալումա։ Հա, բալամ։ Բլավ։ Թուլ, թուլ, թուլ պայքես։ Մի անհանգստացի։ Բայց ես բան չեմ անում, որ վախենում ես, ուղղակի լսում եմ էսա։ Շնչի, ալախորը շնչի։ Պայի, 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 պայի։ Թող։ Ինչ ասեմ, ջուլ բարջան։ Ախար շատ ես ժղայլանում է, դու տարիքով հարգանքով շուն ես, քորեխ եքը, թորները, ծորները ամբողջ Հայաստանով ծրված են, մինը սահմանապահում, մինը նարկոտիկա մանգալիս այրապորտում, մինը փրկարարա, այց ավտարը, դու ներվայնանալու բան չուն ես, խնայիր քեզ, ամեն արժան անարժանի վրա մի հաշա, ինչ որ բան են ասում քեզ, շանտեղ մի դիր, Եթե դեվի ծախոտքի ներվը բորբոքվածա, չի շիկանելուց աչը կբարձրացնես։ Ու գիտաս ինչ արա, արձակ ուրտ վերցրու, կպի հովիվների, մի երկու շաբաթով բարձրացի հետները սար հանգստաց։ Ցալակ կարպիչ, այսօր բեղնա որ մանորնա, ծաղիկին հրեն պիրել են, դրսումը սպասում են։ Վեր ծաղիկեր։ Շմավոն են ծաղիկը։ Դուզա, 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 դուզա։ Ես որ էր։ Գրանք ծաղիկին մայրանալու բեր գրանքը պարքև ենք։ Դենում իմ դուք պատրաստվել եք, իսկ ծաղիկը հոգեպես և վիզիկապես պատրաստա։ Շմավոնը առավոտը հետը խոսացելա, բացատրելա, ծաղիկը սա ամեն ինչ ասկանումա։ Հարազատներին խնդրեի դուրս գալ պալատից, կանգնեք ընդի։ Պլագեա։ Հա։ Եմ նրանցիս բիրել ես։ Բիրել եմ։ Իմ չապսնա։ Հա։ Հալա։ Հուսով եմ Բագրատյոնը պակի տակա։ Հա, դուրը պինտ պակել եմ, երկաթից հեպով էլ կապել եմ։ Դու ազատ ես։ Թուլ, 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 թուլ։ Ես իշ գեղցի բաներ են արել։ Բեղմնավոր ումից հետո երկու օր հանդ չուղարկեք։ Բագրատյոնին էլ չթողեք հետը լգստվի։ Մեկ էլ։ Բագրատյոն, ես էլ չի ինչ դու մտարձում ես։ Ես իմ ինչ ես ամեն ինչ կվացատրեմ։
Բարև ցավը տանեն։ Ես հիմա ամիրայում եմ Եգիպտական սրահում։ Սևակը ընկելա։ Արես իրան հասար եմ ասել։ Զգուշ եղի ամեն մեկի։ Շենքի ցանկեր։ Ես էլ հիմա դուրս եմ գալի։ Ջան մերն արդեն մերելա կատաֆալկա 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 կամոթե նոմա կամելը շակա կատաֆալկա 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 Երկար կյանք ունենաս։ Ճանաչում եմ այս կան տարիքից, ձեզ նույնպես։ Ներողություն, մենք վերտեղ ենք։ Դուք հիմա գտնվում եք Վերինացիանում, դուք երկնային աշխարհի ընդունարանում եք։ Ներողություն, դուք աստվածն եք։ Մի երևի ճիշտ կլինի մենք ներկայանանք, որպեսզի թյուրիմացություն չառաջանա։ Տիեզերական տիրույթում, ինչպես եվ կյանքում, գոյություն ունի լույս և խավար, երկու բևեր, դրական և բացասական։ Ես ներկայացնում եմ լույսը, իսկ իմ կոլեգան խավարի ներկայացուցիչն է։ Եվ դուք այժմ գտնվում եք լույսի և խավարի ճամփաբաժանին։ Մի րոպե, մենք մեռել ենք։ Գրեթե։
Կամ ձեր սիրելի բժիշկների լեզվով ասած, դուք կոմայի մեջ եք։ Եվ այս պահին կլինիկական մահ եք տանում։ Ես մսրայդ նույն կոմայի մեջ եմ։ Դուք եմ վճարովի լուքս կոմալերիս չունեք։ Սևակ, մենք էլիտար կոմաներ չունենք։ Աստծո դատաստանի առջև բոլորն են հավասար։ Իրականում ամեն ինչ այդքան էլ վատ չէ։ Ճիշտ է, դուք կոմայում եք, բայց դուք գտնում եք երկնքի և երկրի մեջտեղում։ Եվ ձեզ ընձեռում է բացառիկ հնարավորություն ինքնուրույն տնորինելու ձեր ճակատագիրը։ Այլ կերպ ասած, դուք կարող եք կոմայից դուրս գալ և վերադառնալ կյանք։ Իսկ դա համար ինչ պետք անել։ Շատ բան չէ, մի երկու ժամվա գործ է, փոքրիկ առաջադրանք։ Իսկ հիմա խնդրում եմ ուշադրություն էկրանին։ Դուք կոմայի մեջ եք, մի հուսահատվեք, ուշադրություն, աննախադեպ առաջարկ նրանց համար, ովքեր այս պահին գտնվում են կոմայում, այսպիսի հնարավորություն երբեք չի եղել և դժվար թե երբևէ լինի, դուք կարող եք լինել այն հաջողակներից մեկը, ով կվերադառնա երկրային կյանք, դրա համար անհրաժեշտ է այսօր ուղիղ ժամը 16-ին լինել հյուսիսային պողոտայի Մոսկվիչկա սուպերմարկետում, որտեղ նշված ժամին երկրորդ դրամարկղի հաշվիչ դրամարկղային մեքենան կտպի 8-9-0-8-2-6-5 համարներով ՀԴՄ կտրոնա։ Հենց այս թվերի առաջին հայացքից անտրամաբանական դասավորվածությունը կշահի ավելի անտրամաբանական 5 միլիոն դրամ։ Դուք պետք է ուղիղ ժամը 16-ին լինեք երկրորդ դրամարկղի մոտ, ստանաք կտրոնը, ապա ներկայացնելով այն երկնային հաշվապահություն, դուք դուրս կգա կոմայից և կստանաք կյանքը շարունակելու բացառիկ հնարավորություն։ Շտապեք, ՀԴՄ, ավելի քան կտրոն։ Դինչ, պարզ է խնդիրը։ Քուրջան, կարամ է տան ամեր տաշտը։ Քուրջան, վերջին 5000 տարում ինձ ոչ ոք այդպես չէր դիմել։ Հարցրու։ Այդ ՀԴՄ կտրոնը ձեր ինչին ա պետք, ձեր ուժեն այդ 5 միլիոն դրամի համար։ Գուցե չհավատաք, բայց անգամ Անդր Շիրիմյան աշխարհում հնարավոր են որոշ ֆինանսական խնդիրներ։ Այդ միջոցները մենք կուղենք ձեր հայրենակիցների երկնային բարեկեցությունը և դժոխային տանջանքներն ապահովվելու համար։ Հավայս սպասիլը բեղնում, մեր գործերից խոսանք, պաստորեն պտի գնանք, չորսին մախացնենք Մոսկվիչկա, այդ 5 միլիոն շահող ՀԴՄ տանունը վերկալենք, բերենք ձեզ ու դուք մեզ կոմայից ազատում եք։ Այո։ Դրանից էլ հեշտ բան։ Ամեն ինչ այդքան հեշտ չէ, մենք ունենք 3 նախապայման, որոնք քննարկման ենթակա չէ։ Առաջին, ձեզ չպետք է տեսնեն ձեր բարեկամները և ընկերները։ Երկրորդ, դուք չպետք է օգտվեք հասարակական տրանսպորտից։ Երրորդ, մինչև սուպերմարկետ հասնելը դուք պետք է լինեք միասին։ Մեն երկուսը հետ, երրորդ նախապայմանը չհասկացա, պաստորեն սրան հետս պետի քաշտամ սուպերմարկետ։ Էլ հլա հարց ա ովում ա քաշտալու։ Ես կամ պասով մի ռոպեում կգտնեմ այդ սուպերմարկետի տեղը, պատող ոնց ես գտնելու ճարապարհը։ Ես մագենանին կցնեք հետս յանի ինչ, էսի ո՞ւմ ա պետք։ Էդ հլա հարց ա ովում ա պետք, դու կարամ ես խոշորացույցով կրակ ստանաս, չես կարա։ Հետս ձերով ոտով չխոսաս։ Հանգստացեք, խնդրում եմ։ Մենք կանխատեսել ենք այս իրավիճակը, քանի որ դուք հայ եք և դժվար ինչ-որ հարցի շուրջ գաք ընդհանուր հայտարարի, մենք որոշեցինք ձեզ մի փոքր օգնել։ Մենք ձեզ տրամադրում ենք հեռախոս։ Դուք կարող եք զանգել այս հեռախոսով և այդ զանգը կլուծի ձեր տարաձայնությունները։ Եթե ըստ ձեր նախապայմանների մենք չենք կարող զանգենք մեր բարեկամներին ու ընկերներին, այդ տարաձայնությունների թեմայով ում եք զանգել։ Սեղմեք ցանկացած կոճակ և հեռախոսը ավտոմատ կզանգի։
կարևոր չէ թե ում։ Կարևորը, որ դուք պարտավոր եք կատարել այն, ինչ ձեզ կասվի հեռախոսով։ Ներողություն, իսկ ես հեռախոսը Bluetooth ունի։ Գնացիք արդեն։ Բայց իսկապես ես հեռախոսը Bluetooth ուներ։ Դիմացի, ցոլակ կարպիր, դիմացի։ Ցոլակ կարպիր։ Սեղակ, ես չեմ սխալվում։ Այնի։ Ես այն տրակտորիստ կարնելին ասմ էի, որ աստված կա, ինտերնետ մի մտի։ Արե իշտ տրակտորիստ մենք շամը չորսին Հյուսեն պողոտայի մասկլիշկայում պտի լենք։ Ստեղով չենք կարա դուրս գանք, սաղ ընկեր բարեկամ դրան հետևն են հավաքվե։ Դուզա։ Միրևում ասեցին, որ բարեկամներն ու ընկերները չի պիտի տեսնեն։ Հիվանդանոցի հետևով դուրս կգանք։ Ցոլակ կարպիչ, դու որ ապրում էիր, որտեղ էիր ապրում։ Լանջատես գյուղական համայնքում։ Բա Երևանում շոպինգի, վերջանքը երբ ես եղել։ Ձուզն ասաց, ես առաջին անգամ եմ Երևանում։ Կյանքը ինչ հետարքիր բան է, պաստորեն դու Երևան առաջի անգամ հետ մահու ես եկել։ Սիրում ես։ Չես տեսել, դա համար է, չես սիրում։ Արա այն բուրունդուկ, մենք երկու ժամից մերնում ենք, դու ստե էն մար պլանը տես բեմադրում։ Դու շուտ լավացիր, որ գաս մեր գյուղ, ես քեզ իսկական սկյուրիկներից ցույց կտամ։ Դու մենակ լավացիր։ Ես հասկանում եմ, տեղորայքը բավականին թանկ է։ Եվ այդքան գումարը հայթայտելը հեշտ չի։ Չգիտեմ նույնիսկ ինչպես օգնեմ դες։ Բայց այդ երեխայի բուժումը հարկավոր է սկսել շտապ, շատ շտապ, այլապես։ Ես ամեն ինչ կանեմ աղջկաս համար։ Ես կճարեմ անհրաժեշտ գումարը։ Ո՞ր էս այդ կամատոսնի, կարի։ Են երեխու մայրն է։ Եթե սայն պողոտան վեր կողմնա։ Հեն կողմնա։ Այսքան հյուսիս արևելք, հա։ Լանջատեն չէ տարի։ Արայն դանլոդ, հետին ճարագություն բարձեցիր։ Հետին չի օգնի, քաղաքի ծերը կանգնած ենք, շտուց հյուսիս այի պողոտա ոտով, իրեք ժամը ճարապարա, իսկ մենք ժամը չորսին արդեն են դեմ պտի լինենք, այսինքն մեզ մնացել է ժամ 50 րոպե։ Վազելով ժամուկեսում մտնեմ Հյուսիսային պողոտա։
դու կարող ես, իսկ ես չեմ կարա։ Բայց անենք։ Արա թկած է, տաքսիով են գնում։ Չէ, Սևակյան, ախար մեզ արկել մասը հասարակած տրանսպորտն ստել։ Ուրիշ տարբերակ չունենք, ընկերներին չեն կարա զանգեն կան տանեն, ֆոտով էլ կուշանանք, ո՞նց անենք։ Մարդիկ բարի են, Սևակ, մեզ կօգնեն։ Արի կանգնացնենք ցանկացած մեքենան ու ճիշտը պատմենք, ճիշտը պապետի Սվերլոյա, պատացակը։ Մարդիկ կհասկանան մեզ, կօգնեն։ Կհասկանան, կօգնեն։ Ո՞նց հայրեմ, որ առաջ անգամ է Սերևանում, ի՞նչ ասեմ, փորձի։ Ու մենք հիմի ժամանակավորապես կոմայի մեջ ենք, իսկ երբնակ անուջերը արգելել են մեզ նստել հասարակած տրանսպորտ։ Եթե ձեզ նեղություն չի, կտանեք մեզ Հյուսիսային Պողոտայի Մոսկվիչկա սուպերմարկետ։ Մի հատ էլ փորձեք ու վերջ։ Երեք անգամ փորձեցինք, Էրիկա, ժամանակ չունենք, տաքսի ենք բռնում գնանք։ Բայց մեզ արգել են այն տաքսի նստել։ Արա ով է ինչ իմանալու է, արի։ Սևակ, նրանք ամեն ինչ տենում են։ Ինչ են տենում, ես 10 տարի է ես կարակետ մարգարին եմ խառնում ծախում, ես կան ժամանակով է տեսե ու մի բան ասե, գնացինք։ Չեմ մանամ։ Ուստան ճան։ Հատրեք ճան։ Ես եկել եք Սատանի մայլը քանդր բազություն եք անում։ Պայմանավորվել էինք, չէ՞, որ հասարակական տրանսպորտից չեք օգտվելու։ Ես քեզ ասում եմ, տաքսով չգնանք, դու պատասխան դուր մարդու։ Է, հալալայի է։ Լավ, առաջին անգամ աներում եմ, բայց տեսեք, հա, էլ չկրկնվի։ Իսկ մարգարինի համար դու դեռ պատասխան ես տալու։ Գիտաս, Սևակ, ընկերոջ հետ, այդ ձևով չեմ վարվում։ Դո դու ինձ ինչ ընկեր, այ սեկընդ հենդ։ Պու արայսիշ մարդիկ են ես Սերևանցիկ, գոնե մերնելուց առաջ վրա երդ մի արեք։ Վրա երդ։ Լավ բան ասիր, կալխոս, ես ջոգի ինչ ենք անելու, մենք մարդի տակ պտի ընգնենք, հնես թեթևի մեջ, այդ մարդի շոֆերը մեզ կտանի աշխարհի ծերը, մենակ դը չպողոքենք։ Իսկ ով ան գնելու մաշիղի տակ։ Պարսյով, դու։ Այդ խի ես որ։ Բադրը մտաղացում է իմնա, համ լավ բան մտածեմ, համ ընգնեմ մարդի տակ։ Այդպես արդարսի, ես համաժան չեմ։ Ես կսիրեմ ոստանալ, այ չէ Գևարա, դե դու արդարձ եմ առաջարկի։ Ալա բալա, նի ծա, դուս, կամա, նի ծա, հեյ, կիրի, բան, չո։ Ես ինչ ես անում, այ ալա բալա, նի ծա, ես որ ընգը մաշտի տակ ուշկս գնաց, դու ես քաղաքում ոնց ես շարժվելու, այ էմիգրանտ, դու պտի աստու շնորակալ ես, որ քո կոմային ապառնիկը գիպսակարտոն Սևակն է, բնի կերևանցի, ճանաչված ու հարգված ազնվորություն, մեր շրջապատի տեր մարդ, ոյ քո արախը փո է։ Ես ինձ մոտիկ տղա է, ես իմեզ որտենար մեր միսար պրավալ էր գնում։ Բայց ոնցորդ է կոմայում, քո մեջ շրջապատը այդքան էլ պետ չի գալիս։ Այնպես որ մենք հիմա հավասար պայմաններում ենք, հմի ինչ, ալա բալանիցա։ Ինչ ալա բալանիցա։ Սպասի լս, ես դեպքին համար մեզ վերևում հեռախոս են տվել։ Մերնեմ կյանքիդ, համրը տվել էին, ասել են կոգնես, համի ոնց են կանում, ով ընգնի մաշնի տակ, ես Սևակս, թե ինքը, ծոլակս։ Ծոլակը։ Պարզա, պարզա, դե ինչ ծոլակ կարպիշ, մարդը ասմը, որ դու պատ ինգնես։ Դե որ ասմա, ուրեմ մի բան գիտի։ Մերսի, ցավը տանեմ, հեսա մի քիչ թեթևնա, մեզ մոմենտը մի տեղ կնստենք, կնշենք, դուխով ծոլակ։ Ահա, նա ինչ հարմար մաշտի ձակ ա գալի, ընգնում ես սրատակ ու դառնում ես ձեր գեղի հերթական հերոսը։ Լավ, կենտրոնացի, էսի շատ փոքր է, նայ, պուշ չտաս։
Քաղաքում 350 հազարանդ գրանցված մաշտա կա, ու դու հենց սրա տակ պտի ինգնեիր։ Արա ես ինչ արեցիր, Կիրակոսյան։ Դեմս թրավ ինչ անեի։ Լավ դու կապ դու թեն դեպքի վար ուրիշ մեքենա ուղարկեն, մենք էլ ես դեպքի վարից սրան շուտ հացնենք հիվանդանոց։ Կենտրոն 27, կենտրոն 27, կակովս գոյի։ Ես ինչ մի հավքվեցիք, մի մարդը արևից վատաց ընգիլա գետնին, չէ պարտադիր պտի հավաքվեն, նայեն, քննարկեն։ Դավայ, դավայ, ցրվեք, երթևեք ու ցանը մի խոչ ընդոտեք։ Արա չեք լսեմ ես մարդի ինչ ասեմ, ցմրվեք, մորկուր, էդ քեզ էլ ավերաբերվեմ, դավայ, թափով, թափով։ Շեֆ, ես կարող եմ երելա։ Սորակ դարպիլյան, լաջատեշ գյուղական, համայնք անասնաբույս։ Ձեզ էտ ամեն ինչ նորմալ, ա։ Այո, ես ձեր մեքենայի տակ չէ ուզում ընկնել, ես էլ մեկի տակ է ուզում ընկնել։ Սա ինքնասպանության փորձեր։ Ոչ, ոչ, ուղակի պետք էր գնալ հյուս սայն պողոտա, ոչ ոք չէր տանում, ես էլ որոշեց ինչ-որ մեկի մեքենայի տակ ընկնեմ, որ տանեմ։ Սպասեք էլ, բայ հյուսի սայն պողոտա գնալու համար ինչի ուղակի չեք նստում, տաքսի կամ ավտոբուս։ Հրեշտակները արգել էլ են օգտվել հասարակած տրանսպորտից։ Ինչ հրեշտակարա։ Լույսի և Խավարի, նրանք մեզ ուղարկել են Մոսկվիչկա այդ 5 միլիոնի ետևից։ Ես դեպքում ոնց ենք անում, կամանդիր, սվտա քաղմաս է տնոր գժանոս, թե մի թետև գժանոց տնոր քաղմաս։ Հելը սպասի մի րոպե, հետ որ ասում ես մենք, հետի թազա կուսակցությունա, թե հոգնակի դերանում։ Մենք երկու հոգով ենք, ես ու Սևակը։ Եսուր Սևակ ջան։ Սաունայմ չեմ կյանք, բայց տենքն հարցեր են տալի քրտնում ես։ Հիմա չեմ կարող խոսեմ, հետո կզանգեմ։ Ոնց էր նոյան տապանում մլնենք, հլը որ կենթայիններ են բերում պրիչոմ զույքերով։ Սևակ, հանգստացիր, կինարմատա, երերիշոր մեկի օջախի հարսնա, պետք է չի անցանոտ մարդ կանցնում անձևով վերաբերել։ Սանոթանանք, Ցոլակ Կարպիչ, Ցոլակ Կարպիչ։ Ցոլակ Կարպիչ, Նուբար Սանտրոսյան, շնորհակալություն, համարում եմ ինձ քաղ բանտարկյալ։ Միայնակ պայքարել եմ Բաքի ավտոտնակների դեմ, հալածվել եմ այդ պատճառով և բանտ նետվել։ Դուք էլ եք քաղ բանտարկյալ։ Ինքը քաղ բանտարկյալ չէ, ինքը գյուղ բանտարկյալը։ Այդ ձեզ նման անպատասխանատու վերաբերմունքի պատճառով մենք այսօր ունենք բազում սոցիալական պրոբլեմներ, և այդ պրոբլեմներից մեկը հենց հիմա այնտեղ նստած ծիծաղում է։ Ես խոսում եմ մարմնավաճառության մասին։ Լսի այ հնդկահավ, լեզվի չտաս, կաստեմը թե կառնեմ կաբլուկներիս տակ։ Դուք ինձ ճիշտ չհասկացաք, ես դեմ չեմ մարմնավաճառությանը։ Ընդհակառակը ես կողմ եմ, որ այն օրինականացվի։ Ինչու՞ չէ, դուք էլ հարկեր վճարեք, թող ձեզ մոտ էլ հարկայինից մարդիկ գան։ Լսի, դու մեր համար մի անհանգստացի, մեր մոտ հարկայինից մարդիկ շուշուտ են գալի։ Ինչ դուք իրանց հետը տալիս եք։ Մենք իրանց ամեն ինչը տալիս ենք, բացի հետը մեից մաքուր հարաբերություններ ջան։
Օրինական ասնել մարմն ավաճառությունը Մեղա քեզ Տեր Աստված Ինչ Տեր Աստված Աստված չկա Իսկ դու որտեղից գիտես այ հնդ կավ Ժամանակակից գիտությունը չի ստացել ոչ մի ապացույց Աստծո գոյության մասին Եթե Աստված չլիներ մենք հիմա չենք խոսի Աստծո մասին Դու կարող ես հավատալ կամ չհավատալ դրանից ոչինչ չի փոխվի Մեկը նա ամեն բան տեսնում է Այս աշխարհում Աստված ունի մարդկանց, որոնց նա երբեք չի թողնի։ Դու արդար ու մաքուր ես։ Խնդրիր Աստծուն, ու նա անպայման կուղարկի քո հետևից իր հրեշտակներին։ Եկեք մեր հետևից։ Բայց ես սրեշտակներին մի քիչ ուրիշ ձև էի պատկերացնում։ Շարվակ պատի տակ։ Ես կարող եմ ես գնդակ արեն, Սևակ։ Քեզ մեկ չի ծոլակիչ։ Կարպիչ։ Ինչ տարբերություն։ Մեր ժամ 10 րոպե մնացել, հաստատ չենք հասցնի։ Ոնց էլ անենք, մերնելու ենք։ Մեր ջուլբարսին նման։ Լավ։ Ձոլակ, մեզ արդեն մի ժամից քիչ է մնացել, իսկ մենք քաղաքի մյուս ծերն ենք ու նարուշտիկներով, եթե բախտերս բերի, այս մոտակայքում նարուշտիկներից ազատվենք, հլը կհասցնենք, եթե չէ, մենք մեռնելու ենք, բայց էլ վերջը չի,
քանի որ դու շատ դրական ես, դու կգնաս դրախտ։ Իսկ ես իմ ջոգելով, այդ անտեր մարգարինի պատճառով ընկնելու եմ ջախք։ Այդպես մի ասա, Սևակ, դու լավ մարդ ես, ու ես շատ ուրախ եմ, որ քո պես ընկերոջ եմ հանդիպել։ Լսի ծոլակ, անընդհատ ուզում էի հարցնի, բայց գլուխներս խառն էր, դու ոնց ես ընկել կոմայի մեջ։ Ես Սաղիկին էի բեղ մնավորում, Բագրատիոններ տեսավ ու ինձ առավ ոտերի տակը։ Արա ես ինչ բեջուր անում ներկան է ձեն լանջատենչում, Սաղիկ, Բագրատիոն։ Իրան կանասուն է, Սևակ ջան։ Դու էլ պակասը չես, ասա ինչ գործ ուներ ուշի կանգան բեղ մնավորում էիր։ Դու սխալ հասկացար, Սևակ, Սաղիկը կովա, Բագրատիոնը սուլ, ես էլ անասնաբույժ եմ, արես տական բեղ մնավորում էի անում։ Ինչով էիր բեղ մնավորում։ Ձերքով։ Ձերով, հետո էլ ասում ես արտարություն կա, ուրեմ ես իմ մարգարինով ժախք եմ գնալու, իսկ դու քո ձերով դրախտ։ Բա դու ինչից էր ընկել կոմայի մեջ։ Երկաթի պակասից։ Օրգանիզմը։ Չէ, շինարարություն, իմ սարկած շենքի պոլը չդիմացավ, փլվեց, արմատուրա քիչ էի դրել, ավելի շուտ վաբշե չէի դրել։ Բա ինչի՞ս էր դրել։ Արա թե ես ինչ իմանայի, դրախտ կա, ծող կա։ Սևակ, որ հնարավորություն լինել կյանքը նորից ապրելու, ինչ-որ բան կփոխեր քո կյանքում։ Հա, մաշտի սամանները։ Լավը չէ ինձ։ Հենց է տա, որ շատ լավն է։ Ուղղակի այդ համարների փողը ես Մարգարինի գործից էի աշխատել, ու հիմա ինչ ա ստացվում, վերևում էդ գժական համարները հեջ, Մարգարինը մեջ։ Գնանք են կոմ, են կիսական գործանը ոնց էլի մի երկատ կգտնենք, ես բրասլետներից կազատվենք։ Իսկ ես առաջարկում եմ գնանք են տունը, ընդի հաստատ մարդ կա ապրող, տանքը դուրից էլ երևում ա, բարի մարդիկ են տերերը։ Հա ու այդ բարի մարդիկ մեզ նարուշտիկներով կտենան ու միանգամից մլիցայություն կզանգեն։ Գնացինք կիսական գործարանը։ Սևակ կանգնի, ոչինչ ոչ քեզ, ալաբալանից ա եք անելու։ Առան ձեր ալաբալանից ա ոնց ես անելու։ Իա, ալա, բալա, մի, չա, դու, սկամա, մի, չա, հեյ, գիրի, բա, չա… Հանգստացյայ, հնդիկ, զանգում ենք, հանի հեռախոսը։ Կցի գետնի զանգենք։ Մինեն կոմանցի, ես պիտի խոսամ։ Հարազատ ջան, մենք մի սենց խնդրանքով ենք զանգել։ Ես մեր Երևան չէ, ապեր որ ասում ա, որ գնանք են գործարանը, իսկ ես տան կողմնակիցն եմ, հիմա ինչ անեն, գնանք գործարան, թե տուն։ Գործարան։ Կերար, դե գնացինք գործարան։ Աբո, լսի քեզ ինչ եմ ասում, դու ինձ սխալ ես հասկացել, աբո… Վաղո, ես քեզ սխալ չեմ հասկանում, հետ դու ես ինձ սխալ հասկացել, Վաղո… Աբո, Վաղոն են տղեն չի, որ ինչ-որ բան սխալ հասկանա, ես արդեն ուրիշ խոսակցություն ես տանում, աբո… Վաղո կենակի հետ ես խաղում… Աբո… Վաղո, դու կրակի հետ ես… Իսկ մետ կալինի, Վաղո, դու կրակի հետ ես խախում, Վաղո, ուրա վերջին, Վաղոն, հրուստատի տողը ինչի բանա, ում ես դիմում արգելիս… Մի անգամ էլ տեքստերիցը չեղվեցիք, աշխատավարձներիցըդ պահելու եմ… Իրեքանց կսանա, Մոնիկա,
Մենք հետ ենք ընկնում գրաֆիկից տակ։ Հիմա նկարում ենք հովանավորի կտորը, հետո անցնում ենք հաջորդ տեսարանին։ Ո՞ր է հովանավորի գինին, Մոնիկա։ Ո՞վ է խմել ես գինին, Մոնիկա։ Ես իմ ո՞վ է խմել։ Բարզա, որն է մեր մոտ հաջորդ տեսարանը, Մոնիկա։ Երկու կալանավոր ձեռնաշղթաներով վազելով մոտենում են Դարբին Մրդոյի արհեստանոց, Դարբին Մրդոն ազատում է նրան ձեռնաշղթաներից։ Ու վսյո։ Բարզա, իսկ ուր են կալանավորները, Մոնիկա։ Է, ես իմ ուր են։ Ցոլա քո աստղային ժամը եկել է։ Անգի առաջ։ Ինչ ես տենց վրես նայում։ Իրանք ով են։ Է, ես իմ ով են։ Մենք կալանավորներ ենք։ Ձեր կտորը հիշում եք, չէ՞։ Տակ, հիմա ձեզ ձեռնաշղթաներ կհակցնեն ու մենք կսկսենք։ Մենք արդեն ձեռնաշղթաներով ենք։ Այս սենց պետք է լինի իսկական դերասանը։ Ազատեք տարածքը։ Տակ, հիմա ես ձեզ բացատրեմ ձեր կերպարները։ Դուք հենց նոր մի քանի րոպե առաջ հրաշքով փախել եք բանտից։ Ձեր կյանքը մազից է կախված։ Ու եթե դուք կես ժամվա ընթացքում չկատարեք ձեր ինչ-որ անիմաստ առաջադրանքը, դուք կմահանաք։ Հասկացաք ձեր կերպարները։ Մենք լրիվ դերի մեջ ենք։ Այս սենց պետք է լինի իսկական դերասանը։ Ուրեմն դուք վազելով մտնում եք Դարբին Մրդոյի արհեստանոց։ Դարբին Մրդոն երկաթ կտրող մկրատով կտրում է ձեր ձեռնաշղթաները։ Չնայած ես այս տեսարանը մի փոքր այլ կերպ կնկարի։ Էլ չեմ դիմանում, դու մի հատ ես ինչ ենք անում, ես մտնեմ մը։ Կարող աթող լինի մոտար։ Նեղությում մի քաշի, ես կչմարդեմ։ Մնաց Հյուսային պողոտայի մասկվիչկան, հտեղի ակցիայի բուկլետներն է բաժանենք ու այսօր վերջ։ Որ ասա այդ մասկվիչկան ծանոթ մարդ չտենա։ Արա մերը պարկա։
Բայց Վիտալի ինչ ասի, արդեն երկու շաբաթ է ունիտազի կոստյումը վապրում։ Բայց մաշտ է երբ գալու։ Զանգեց ասես մի երկու րոպեից ստեղ է։ Միատ մերկուրի կար, միատ էլ խողովակ, հա իշեցի բիթերմ։ Ես հոգնած տեղը մերկուրի ադրած։ Չաշկաց հարսևակ, ներսումա, մերկուրի ու բիթերմի շորերով երկու մարդ կա։ Իշորակ սաներ են անմ, բուկլիներ են բաժանմ, հիմա էլ ետևներից մաշինա է գալու, որ նրաստանի հյուսայն պողոտայի Մոսկվիչկա։ Ու ամենակարևորը, ես մաշինը չի հանդիսանում հասարակած տրանսպորտ։ Մենք ավել լավ տարբերակ ունենք, էն մաշտից հենց նոր, երկու կինի չան, սենց չատրաներով ու մտանշը։ Ես իրանց խոսակցունից հասկացա, որ իրանք էլ են գնում Պողոտայի Մոսկվիչկա։ Ես հիմա առաջարկում եմ մտնենք, դրանց շորերը խլենք, այդ չատրաները հակնենք ու հան ազատ նստենք էս մաշտն, որը ի դեպ նույնպես չի հանդիսանում հասարակական տրանսպորտ։ Ես ճապալը շատ չինչոգի, որ մենք իրա կնանի կչենք։ Ես կնոչ վրա ձեր շեմ բարսասլի, ավելի լավա մերկուրի ու բիթեր մի շորերով գնանք։ Այդ կովա մոլքո կարծիքով ումից ավելի ես շորեր խլել, երկու հնազանդ կալանցից, թե երկու առողջ մերկուրից ու բիթերմից։ Բայց ինչի խլենք, հոգուտ մեռնեմ, կխնդրենք կտան։ Մարդիկ բարի են, սևա, կոգնեն մեզ։ Արայ գրինպիս, մեզ 20 րոպե ա մնացել, ու ես ժամանակ չունեմ քեզ բացատրեմ, որ ես երկրում բարի մարդու կարաս հանդիպես, միայն թաղման ժամանակ, ինքը սովորաբար լինում ա մի հոգի, ու էդի հանգուցյալն ա, ու եթե դու չես ուզում, որ մենք 20 րոպեից դառնանք երջանկա հիշատակ բարի մարդիկ, հետս հենց հիմա կգաս ժե։ Ես տվալետի դեմը կմեռնեմ, բայց կնոջ վրա ձեր չեմ բարձրացնի, շնիս սնված ըլեմ։ Ինչ նշանակում կնգա վրա ձեր չեմ բարձնի, այո բես է, այ հիմա էլ արեստական տարաձայնություն սարկեցիր, էլի պտի զանգենք, ժամանակ կորցնենք, հարցնենք կին տպենք դե տաղամարդ, բավորասին կին տպի, ինչ ես անելու, այա։ Դե թե հեռախոսով ասեմ, ստիպված կանեմ։ Այս ենց էլի մեր երկրում, միչև վերևներից չզանգեն, չասեն, գործ չեն անում։ Իսկ եթե ալապալանից հա ժամանակ չեն կորցնի։ Ցավը տանեմ, արագի մեջ մի բան հարցնեմ, հիմա ու շորեր խլենք, կանաչ թե տղամարդկանց։ Տղամարդկանց։ Պարզա, պարզա, բախտըդ բերեց, գնում ենք մերկուին ու բիթերմը ապը մոնտաժելու։ Այստի ծխը եմ, միատ մտնենք քերուս մոտ, քերստե ամնում, խավի թարմի տակ, մեր համար հով հանգիստ նստենք, սարը ձմերուկը կրանտի տակի ծանենք, կտրենք, ուտենք, ճա, վրասելու ինչ ունենք, հետո քերակրոշս կխնդրենք իրա այն արքայական կոֆեից միատ կդնի, կխմենք, ու կմտնենք հյուսիսային պողոտը, չեն չին թունվում։ Մալադեց գլանդյանտր, ավոտը չի գալի, որ դու մարդ արարցի վրա ձերկ բարձցրիր։
Իսույն չեն ուզում, որ մեկ հիմա վարորդի քերը խաղողի թարմիտակ ծմել ու կուտենք։ Ոսի կար։ Ես կորտեժի պոշտը պետք բրդել առանց կարմին լույսերի տեղ կհասնենք։ Sen aşmeli, rüsi poşta pet berne. Ara des Rusneri alfan urişeli, des sarış maskirovka inerel. Հասանք, Մլիցա։ Ավել լավը գնանք հետևի կողմից մտնենք։ Ինչ լակայա, հասար անգամ ասել են, որ մեր աշխատակցի համազգեստը պետք է կատարյալ մակուր լինի։ Դու երբևից է տեսել ես, իմ վրա լակա լինի։ Ինչա եղել։ Ինքինա, Սևակ։ Ինչ կին։ Հիշում ես Իվան Դանոցի են երեխուն։ Ես կինը իր մայրնա։ Ու ինչ։ Բժիշկը ասում էր, որ երեխային բուժումը հարկավոր։ Շատ հանկարծ եք, եթե ուղիղ ժամը 4-ին մեր փոխարեն ես կինը մոտենա երկրորդ դրամարկղին, այդ շահը դմել կտրոնը իր անահասնելու։ Ճիշտ ես ասում։ Պետք է նեյտրալիզացնել դրան։ Ինչ ես անում, Սևակ։ Այդ հդմի կտրոնը կարող է այդ երեխայի կյանքը փրկել։ Բա մենք ցոլակ, մեր կյանքը ով է փրկելու։ Մենք լավ թե վատ ապրել ենք, Սևակ։ Իսկ այդ երեխան սկի կյանք չի տեսել։ Մի րոպե, դու առաջարկում ես, որ մեր կյանքերը փոխենք այդ երեխու կյանքի հետ։ Դու լրիվ չնդել ես։ Մենք ով ենք, որ որոշենք ով ապրի, իսկ ով մահանա։ Դու տենց էլ չհասկացար, որ ամեն ինչ վերևն է որոշվում, իսկ մենք ընդհանրը կատարող ենք, ու հիմա իրանք որոշել են, որ մենք պետք է բերենք այդ ՀԴՄ կտրոնը, որ կյանք ստարանք, ու մենք կբերենք այդ կտրոնը, մնացածը մեր գործը չի։ Շատ հարմար դիրք ես ընդունել, իրանք որոշում են, մենք կատարում ենք, դու քանամալները դատրոշ եք սարքել, և դրանով արդարացնում եք ձեր մատ արարքները, ասելով, թե ես ինչ լանեմ, չանեմ, Մեկա ալլոխ բալելելույա։ Ախար դուք ոչ եք հասկանում, եթե ես կյանքում ամեն ինչ նախորոք որոշվածը, այդ չի որ աստված մարդուն ընտրության իրավունք տվել։ Ասեմ, որ մենք որոշումները կայացնենք, հետո այդ որոշումների համար վիրավում պատասխան տանք։ Նույնիսկ եթե քո ասածը ճիշտ է, ես չեմ պատրաստվում իմ կյանքը զոհաբերեմ։
Որովհետև իմ կյանքը մենակ իմ կյանքը չի։ Իմ կյանքը երկու կյանքա։ Այսքան։ Հետո կհասկանաս։ Սեվակես թուլ չեմ տա։ Առաջադրանքը կարելի է համարել ավարտված։ Դուք ամբողջ ճանապարհն անցաք միասին։ Չօգտվեցիք հասարակական տրանսպորտից ու ձեր ընկերների օգնությունից։ Եվ ուղիղ ժամը 4-ին եկաք նշանակված վայր։ Եվ ինչ արեցիք դուք վերջին պահին։ Կատարեցիք առաջադրանքը։ Չմերեցիք դրոնը։ Ինչ արել եմ լավ եմ արել։ Այդ որոշումը իմ որոշումն էր, ու ես պատրաստ եմ դրա համար պատասխան տալ։ Նույնիսկ դժող կգնա։ Նույնիսկ դժող։ Այդ դեպքում ես պահանջում եմ, որ ինձ արտանեք դժող։ Ստեմոր դեն դժողքի դիմումները լրաստում։ Միշտ ապեք ծոլակ կարլիչ, դժողքը դեր կսպասի։ Ոչ մեկ դժողք չի գնամ, ոչ դուք, և ոչ էլ նույնիսկ Սևակը։ Դուք լուրջ հավատացել եք, որ մեզ հարկավոր էր այդ 5 միլիոն դրամը։ Այստեղ երկնքում մենք վաղուց հասկացել ենք, որ երջանկությունը փողի մեջ չէ։ Իրականում առաջադրանքը բոլորովին այլ էր։ Եվ ուրախությամբ ուզում եմ հայտնել, որ դուք կատարել եք այն։ Ես ձեզ մի փոքր գաղտնիք բացեմ։ Ես ու իմ խավարի կոլեգան մի փոքր վեճ ունեցանք։ Նա համոզված էր, որ եթե չար ու բարին հանդիպեմ, ապա չարը բարուն կտանի չարության ճանապարհով։ Իսկ ես պնդում էի հակառակը։ Յուրաքանչյուր, նույնիսկ ամենաանազնիվ ու անարդար մարդու սրտում, բարությունն ու մարդկությունը մինչև վերջ չի մահանում։ Չար մարդու սրտում էլ կան բարության սերմեր, որը ոչ ոք չի նկատում։
ու երբ նա հանդիպում է պարզ ու բարի մարդու, այլ ձեզ պես ծոլակ կարպիչ, այդ սերմերը ծլում և ծաղկում են բարի արարքներով։ Սևակ, ծոլակ կարպիչ, դու կարող եք վերադառնալ կյանք և շարունակել ապրել, որովհետև դուք հասկացաք ամենակարևորը, մարդը արժանի ապրելու, երբ պատրաստ է իր կյանքը զոհաբերել հանուն մեկ այլ մարդու կյանքի։ I see trees of green, red roses too. I see them bloom for me and you. And I think to myself, what a wonderful world. I see skies of blue and clouds of white, the bright blessed day, the dark sacred night. And I think to myself, what a wonderful world. The colors of the rainbow, so pretty in the sky, are also on the faces of people going by. I see friends shaking hands, saying how do you do. They're really saying I love you. I hear babies cry, I watch them grow. Like much more than I ever knew. And I think to myself, what a wonderful world. Oh yeah. Sherlock. Ես մի շապատակ ես մի բան էի ուզում հարցնել, բայց քաշվում էի։ Էդ ինչ պատահեց քեզ վերջին վարկյանին։ Էդ ոնց որոշեցիր, որ էդ կնոջը պիտի զիջես։ Նրա աչկերը շատ նման էին իմ մոր աչկերին։ Սա իմ մայրն է։ Հիշում ես քեզ ասեցի, որ իմ կյանքը երկու կյանքը, ինձ ծննդաբերելուց պրոբլեմներ առաջացան։ Բժիշկները կարող էին փրկել կամ իմ կյանքը, կամ մորս։ Այդ պահին մայրս պետքա որոշում կայացներ, կամ ես, կամ ինքը։ Նա առանց տատանվելու զոհաբերեց իր կյանքը հանունից։ Դրա համար կխեմոտ, երբ ես նայեցի այդ կնոջ աչքերի մեջ, ես հասկացամ, որ իմ կյանքում ոչ մի բան չեմ արել, ինչով իմ մայրը կհպարտանար։ Ես որոշեցի ուղղեմ այդ սխալը։ Ու գիտես ինչ, ծոլակ կարպիչ, ես մի բան եմ որոշել։ Ինչ, Սևակ ջան։ Սրանից հետո ես իմ կյանքը այնպես եմ ապրելու, որ իմ մայրը վերևից նայի ու ամեն օր և ամեն ժամ ինձ անում հպարտանա։ Այսինքն ես սրանից հետո շենքերը միշտ արմատուրայով ես սարքելու։ Գիտես ինչ կա, ծոլակ կարպիչ, արի անձնականը գործնականի հետ չխառնենք, հա՞։ Կանգնի, Սևակ, ծախով մի գնա, աչով ճիշտ է։ Իրոպե, ո՞նց է ճիշտ, ծախով ավելի կարճ է։ Բարսի, Սևակ, ինչ տա կարճ, ես ասենց աչով պորդում դուրս են գալիս ուղի հրապարակի պանտանները։ Չասկացա, ես կեզ կաստյում նվիրեցի, մազեր սարկ են նվի, գիտես դարել ես քաղաքի տղա, այ արա գեղացիք, ծախ են գնում։ Լավ, ոչ ինձ ոչ կեզ,
Ռախոսով զանգ ենք հարցնենք։ Արա ուր զանգ ենք, կինոն վերջացել է, մարդիկ տուն են գնում, սկես տիտրերը չեն կարտալում։ Տիտրը ինչ ա, Սևակ։ Էդ էլ կես հաջորդ ֆիլմում կբացատրեմ։ Եմ խախտում, արա նգարում էի, Վայի, քեզ համար, ավ քեզ համար, գամի արդար ճանապար, դե պանած, աչկերը ճան, գտեսնես թե ուր է այն, չարամի, մարդիկը, քեզի գուտեն, ախ պերջան, աս կյանքում, չմորանաս, արի նախտում է չարին, ճիշտ է, ոգիտ ման,